Ինչ է ձեր անունը? Մարդո։ Սկսենք հենց այդտեղից։ Մրդոն ոչ այնքան գրավիչ անուն է, փորձել եք ձեր ամուսնուն փաղաքշական դիմել։ Մրդոյ փաղաքշականը ո՞րն է։ Մրդուս, Մրդլո, Մրդջան, կամ ասենք կենթանիների անուններով դիմեք միմյանց, Փիսիկս, Վագրիկս։ Կնիկ, այդ բառը ո՞նց էր։ Հոգեբան։ Հա, հոգեբան ջան, ես լավ եմ իրան այդ առուներով դիմում եմ, կենթանիների, մենակ խիրան, լավ եմ դիմում։ Ո՞տ ես ասում, եթե դու ինձ բան ասել։ Աղջիկ, ինչ եմ քեզ կենթանիների առուներով դիմել, դաժե քո տնեցիքին եմ կենթանիների առուներով դիմել։ Օ, օրինակ ինչպես։ Օրինակ աղբուրը ասում եմ Էշկյադա, մորը ասում եմ Օցիկատլած, հորը Հարիֆ։ Բայց Հարիֆը կենթանի չի։ Որ գա հորը տենակ կտենակ, որ կենթանի է։ Ոչ կարա։ Անցնենք բուն խնդրին։ Ձեր կինը ասում է, որ դուք միասին հարաբերություն չեք ունենում։ Ծակվար, հա, աղջի։ Ճիշտ ասում, բժիշկ ջան։